Ви се зонул мер հայնագիսներին տեղեկացնեմ, դուք հնչեցրեցիք կառավարություն արդեն հավանություն տվեց այս նախագծին, եւ այս նախագիծը շատ կարեւոր էր հետպատերազմյան Հայաստանի համար, եւ պատահական չի, որ նպատակների մեջ ըստ էության հստակ ձևակերպված են հիմնական նպատակը՝ հենվելով հնարավորություն ձեռնել Հայաստանի հնարավորության տնտեսական, սոցիալական, հոգեվոր, մշակութային ոլորտներում զարգացման համար սեփական ավանդը ներդնելու, առաջնորդվելով մարդասիրության և համերաշխության սկզբունքով։ Սա մեզ օր առաջ անհրաժեշտ էր հետպատերազմյան Հայաստանում նոր իրողություններ և մեր կարողությունների համախմբման համար։ Սրանից առաջ կար մեկ այլ նախագիծ, որով մենք համուսան օրենքները խստացման ճանապարհով առաջարկում ենք կանխել են բոլոր արատավոր գործընթացները, որի շնորհիվ շատ շատերը իրենց զավակներին հանում են Հայաստանից դուրս, զավակների հետ նաև այդ ընտանիքները իրենք էլ էին դրսում մնում, և այդպես կուտակվելով հասել էինք այն իրողությանը, որ հազարներով ունենք դրսում ապրող երիտասարդներ, որոնք հայրենիքի հետ այլևս հնարավորություն չեն ունենում առնչություն ունենալ։ Եվ այս նախաձեռնությամբ ազգային ժողովի և կառավարության համատեղ այս քննարկումների արդյունքում հետպատերազմյան Հայաստանում մենք պետք է գտնենք ամբողջ մեր ազգային ներուժը մեկտեղելու լուծումներ, սա ընդհանրապես առաջին քայլերից մեկն էր, կլինեն երկրորդը, երրորդը, դրանք կներառեն մեր ազգային օրակարգի բազմաթիվ նախաձեռնություններ, բայց ամենակարևորը հայ մարդուն հնարավորություն ստեղծել գալ հայրենիք և այս տարիների ընթացքում դրսում ձեռք բերած թե իր գիտելիքները, թե իր կարոտը վերադարձնել Հայաստանին և մասնակից լինել մեր երկրի անվտանգության առաջնահերթ խնդիրների լուծմանը, որովհետև սա վերջին հաշվով նաև ռեսուրս է հետագայում մեր երկրի թե տնտեսության, թե ռազմավարության, թե անվտանգության բոլոր օղակներում ներգրաված լինելու համար։ Եվ պատերազմից հետո շատ շատերը մեր հայրենակիցների իրենք ոնց որ թե անմասն մնացին այս մեր դժվար ապրած օրերի, և համոզված եմ հոգեբանորեն իրենք շատ մեծ ներդրում են ունենալու մեր երկրի առաջընթացը ապահովելու գործում։ Պարոն Քոչյան, ի՞նչ գործողություններ են անելու հետախուզվողները կամ բանակից խուսափողները։ Նախ հիմա նախագիծը կգա շատ հրատապ ռեժիմով ադրված կառավարության կողմից, դա նշանակում է, որ մայիս ամսվա առաջին քառորդայում ինքը 24 ժամյա ռեժիմով կներկայացվի, և ամենակարճ ժամանակում այս նախաձեռնությունը կդառնա արդեն իրականություն։ Դա նշանակում է, որ դրանից առաջ հանձնաժողովում կլինեն քննարկումներ, և քննարկման ժամանակ կլինեն բազմաթիվ նոր առաջարկներ, որը մենք քննարկենք և կտեսնենք այս փիլիսոփայության մեջ նրանք տեղավորում են, թե ոչ։ Ասեմ ձեզ, համարյա բոլոր պատգամավորները, նաև պետական կառավարման ուղակում ներգրաված բազմաթիվ մարդիկ ստանում են բազմաթիվ զանգեր, բացատրություններ են ուզում տեսնեն, ինչ որ մեկը հայտնվում է այս տիրույթի մեջ, ինչ որ մարդիկ չեն հայտնվում, որովհետև սա 27 տարին լրացածն է, և դուք շեշտեցիք, որ սեպտեմբերի 2020 թվականի սեպտեմբերի 26-ի դրությամբ։ Դա ինչ է նշանակում, սեպտեմբերի 26-ից պատերազմը սկսվել է 27-ին, այս խորհրդանշանական հա ամսաթիվը և օրը դրված է, որպեսզի հասկանալի լինի, թե այս համաներումը կապված է հետպատերազմյան և հետպատերազմյան Հայաստանում խնդիրների լուծման առնչությամբ։ Բայց կարող է լինել առաջարկներ, որտեղ որոշակի շտկումներ լինեն, և վերջնամասում արդեն ազգային ժողովը ինքը կորոշի, նախագիծը հարստացնում է, թե այս նույն ձևաչափով, այսինքն սրանից ներքև չի լինելու, բայց սրանից վերև կարող է և տրամաբանված առաջարկներ լինեն, որտեղ հանձնաժողովը, պաշտպանության և անվտանգության հանձնաժողովը լիարժեք իրականացնի այդ քննարկումները, և կարծում եմ կգտնենք լավագույն առաջարկները նախագծի մեջ ներառելու հնարավորություն։ Ուզում ասեմ, որ գալու են իրենք Հայաստան առանց որևէ նախապայմանի, նախկինում հիշում եք բոլոր 27 տարին լրացածների համար կար միացան ստանդարտ ձևաչափ, փողեր էին մտում, գալիս էին, հետո ազատվում էին, դա երկակիության խնդիր էր առաջացնում զինված ուժերի համար, մեկը ծառայում էր, մեկը չէր ծառայում, ստացվում էր, որ փողով գալիս են, իրենց խնդիրը լուծում են, այս համաներումը ընդհանրապես որևէ գումարային խնդիր չի դնում Հայաստանը լքած կամ հայրենիքից դրս գտնվող մեր քաղաքացիների համար։ Բայց դա չի նշանակում, որ սա լինելու է մշտապես հավերժական, որովհետև
ես համոզված եմ, որ անմիջապես հետևելու են 1 տարի տրվելու ժամանակ, որպեսզի այս լոգիստիկ կորնավիրուսով պայմանավորված դժվարությունները հաղթարեն մարդիկ օր առաջ գան եւ իրենց քրեայրեական վիճակը կարգավորեն։ Կգան եւ մնացած խնդիրները արդեն կապված հետագայի համար, կարծում եմ կլինի մեր օրենսդրական նախաձեռնությունը նախկինում մշակված, մենք կդնենք շրջանառության մեջ։ Ես հանեցի ամիսներ առաջ պատերազմից ընթացքում եւ այդ նախագիծը արդեն այն խնդիրը, որ դրված է, պետք է լուծենք, պետք չէ հիմա կլուծենք այս խնդիրը եւ կգնանք առաջ, կանխելով հետագայում բոլոր այն գործընթացները, որտեղ մեր քաղաքացիները գտնելու են տարբերակներ իրենց երեխաներին Հայաստանից հանելու, գնահատելով նրանց անվտանգային ռիսկերը։ Պարոն Քոչյան, երբ կառավարությունը հավանություն էր տալիս նախագծին, վարչապետ Փաշինյանը ասաց, որ պարզաբանելով, թե ինչու հենց այս շրջանում որոշվեց համաներում, ասաց, որ բանակը եւ զինված ուժերը թվակոխում են բարեփոխումների փուլ, ինչի նկատի ուներ վարչապետը այս համատեքստում։ Բարեփոխումների փուլ նշանակում է, որ բանակը ոչ միայն պետք է վերականգնի իր կորուստները, բանակը պետք է նոր ռեֆորմների իրականացման շրջան մտնի, որի մեջ մարդը, գիտելիքը, սպառազինությունը պետք է ներդաշնակվեն։ Եվ երբ որ մենք խոսում ենք արդեն պրոֆեսիոնալ բանակի տեսակարար կշիռը ավելացնելու մասին, արդեն բարեփոխումներ վարչապետը 3 ազգային ժողովում նաև ներկայացրեց այն հիմնական ուղղությունները, որտեղ բարեփոխումների տրամաբանության մեջ են, այսինքն սահմանների պահպանությունը պետք է համապատասխան զորքերը, իսկ զինված ուժերի հիմնական հարվածային ստորաբաժանումները պետք է նաև պրոֆեսիոնալ հիմքերի վրա դրվեն եւ ձևափոխեն եւ դառնան այնպիսի անվտանգային ուժի համակարգ, որով մենք դիմակայենք մեր բոլոր այն մարտահրավերները, որի ընթացքում, այս ընթացքում, երբ որ մենք նկատեցինք մեր թուլությունները, ինչի հետևանքով են առաջացել։ Պարզա, պարոն Քոչարյան, քանի որ խոսեցինք բանակի բարեփոխումներից, մենք գիտենք, որ անվտանգության տեսանկյունից շատ կարևոր է նաև արբանյակները դիեզերքում, արդյոք հավանական է կամ իրատեսական է, որ մենք այն կունենանք։ Նախ, երբ որ նպատակը հստակ ձևակերպվում է եւ դա առնչվում է ապագային, մարդկությունը ընդհանրապես զարգանալով գնում է առաջ։ Եվ եթե մենք մտածում ենք ապագա ուժեղ բանակ ունենալու մասին, գիտությունը պետք է անընդհատ մեր կողքը լինի եւ բոլոր այն առաջարկները կամ այն հնարավորությունները, որոնք մեզ հետ մնացած վիճակից արագ քայլերով տանում են դեպի այն տրամաբանության շրջանակների, հա, մեջ, որը որ կոչվում է ժամանակակից բանակներ, ժամանակակից բանակները հստակ ունեն հստակ ձևաչափ տրամաբանություն, որտեղ գիտությունը եւ գիտության ձեռքբերումները անմիջապես ներդրվում են զինված ուժերի, որտեղ լոկոմոտիվը մեր տնտեսության, ուզենք թե չուզենք, պետք է լինի մեր անվտանգային համակարգը, եւ դրա մեջ դիեզերքն էլ արդեն իր նշանակությունը, եւ տեսանք նաեւ այս պատերազմում հակառակորդը, նաեւ Թուրքիայի աջակցությամբ ինչպես օգտագործեց իրենց այդ հնարավորությունները։ Մենք օթի հետ կապված շատ հետ ենք մնացել եւ պետք է որ առաջ նաեւ մեր ռազմավարական գործընկերոջ եւ ոչ միայն իրենց, նաեւ մեր ներքին ռեսուրսները մոբիլիզացնելով պետք է լուծենք խնդիրներ եւ գնանք առաջ անընդհատ։ Ամեն ինչի լավը պետք է տեղափոխենք, պրոյեկցիանենք դեպի բանակ, բայց դա անելու համար պետք է նախ ունենանք այդ որակի զինվորը, սպան եւ վերջին հաշվով դրա մեջ պետք է դնել նաեւ հոգեւոր մշակութային արժեքներ, որպեսզի բանակում ամրապնդվեն եղբայրությունը եւ դա անհրաժեշտ է լինելու այդ հզորությունները ճիշտ կառավարելու, նաեւ մարդկային հարաբերությունները ամուր պահելու, որովհետեւ առանց դրա տեխնիկական միջոցները որևէ խնդիրի վիճակի չեն լուծելու։ Կարող ենք ասել, որ բարեփոխումների համատեքստում արբանյակներն էլ ընթացիկում կլինեն։ Եվ վարչապետը այդ մասին խոսեց, բայց այդ արբանյակները պետք է լուծեն բազմաթիվ խնդիրներ, ոչ միայն ռազմական։ Տեսեք, մեր անմիջական հակառակորդը արդեն 3 արբանյակ է օգտագործում։ Դրան գումարած նաև համագործակցությունն են Թուրքիայի պես երկրի տիեզերքի ռազմական կարողությունների օգտագործման հետախուզական նպատակներով հարվածային խնդիրներ լուծելու, որտեղ օթում պատտվող անօթաչունները առանց դրանց իրենք շատ էֆեկտիվ չեն կարող լինել եւ զարգացում այդ ուղղությամբ ամբեսօր մենք էլ պետք է մեր հերանակարում ունենանք այդ խնդիրների լուծման հերանակարը եւ դա անհրաժեշտ է եւ դրա համար ընտրություններից հետո նոր կառավարության առջև դրվելու են արդեն շատ ամբիցիոզ ծրագրեր, բայց դա նայելով մեր առաջին հերթին մարդիկ պետք է իրենց
Արչեվ նույնպես դրան այդ խնդիրներ եւ նվիրվեն այդ խնդիրների լուծմանը։ Պարոն Քոչարյան, մենք տեսնենք, որ Ալիևը կրկին ակտիվացել է, հա, հայտարություններ ենք տեսնում Զանգեզուրի, Սյունիքի, անգամ Երևանի, մեկտեղ նշվում է, որ կգանք, բայց առանց տանկերի, հետո նշվում է, որ Հայաստանի հանդեպ տարածքային պարտավորություններ, պահանջներ չունենք, սա ինչ է, երկդիմի խաղ, սպառնալիք, թե թատերական էйֆորիկ վիճակ։ Ալիևը այսպիսի հաջողությունների երկար սпасել էր եւ պետք է արձանագրենք, որ այս հաջողությունների համար ինքը բավականին ջանքեր է դրել, բավականին գումար է ծախսել, իհարկե ունենալով նաև աջակցություն իր եղբայրական Թուրքիայի կողմից, եւ այդ արձանագրումը եղավ 44 օրյա պատերազմի արդյունքում, բայց դա նշանակում է, որ Ալիևի այս էйֆորիկ վիճակը ինքը արագ մսխելու է իր հաղթանակները, եւ մեր առջեւ մենք պետք է խնդիր դնենք հանգիստ առանց սեթեվետումների լուծենք մեր արջև դրված խնդիրները, այն է վերականգնենք մեր բանակի կարողությունները և ունենանք նորով այնպիսի բանակ, որը որ կզրկի հակառակորդին նման էйֆորիկ վիճակներ երբևիցե ունենալուց։ Պարզ, պարոն Քոչարյան, նաև կարծիքներ կային, որ պատերազմը սկսվեց հենց այս շրջանում, քանի որ հա զորակոչիկների թիվը այս շրջանում շատ քիչ է եղել, պայմանավորված նախկին տարիների արտագաղթով։ Ինչ կասեք այս առնչությամբ։ Դա զորակոչիկների քանակի հետ կապ չուներ։ Պատերազմը սկսվեց այն ժամանակ, երբ որ պատերազմ սկսողը գնահատեց նաև աշխարհագրական քաղաքական իրողությունները, սկսած կորոնավիրուսից, վերջացրած նաև գործողությունների ամսից, նաև նպատակահարմարությունից, հա, ընդրություններից ընդհուպ Միացյալ Նահանգների, ամեն ինչ բոլոր գործոնները հաշվեռնելով, իրենք որոշեցին, որ սեպտեմբերը ամենահարմար պահն է։ Եվ կյանքը ճիշտ է, որ իրենք չեն սխալվել։ Նաև եղանակային պայմանները ամեն ինչ հաշվի առնվել։ Նաև մեր երկրի, հա, վիճակից այն առումով, որ եթե հիմա պատերազմ չանեն, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետությունը մի քանի տարի հետո իր կարողությունները ավելացնելով հնարավորություն չէր տա, որպեսզի իրենք արձանագրային հաջողություններ։ Ժամանակային առումով իրենք էլ հասկանում էին, որ Հայաստանում իրենց Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի նոր իշխանությունները շատ ամբիցիոզ ծրագրեր են դրել եւ լուծելով գնալու էին առաջ եւ լավ է թույլ վիճակում հարցակում անենք, հաստե դիմաց ունենալ շատ ավելի պատրաստված բանակ։ Կարծում եմ, որ իրենց փորձագետները կամ իրենց աջակցած, հա, փորձագետները հստակ ունեին լուրջ վերլուծություններ եւ որոշում կայացրեցին եւ իրացրեցին։ Հիմա մեր խնդիրը, պարոն Ալիևը թող պուրակները բացի, թող էйֆորիկ վիճակը շարունակաբար կիրառելով մսխի իր հաղթանակները, մենք էլ ենք ունեցել շատ կայուն, հա, ամուր հաղթանակներ եւ մենք էլ չեմ սխեցինք մեր հաղթանակները։ Սկսեցինք գովալ մեր հաղթանակների անշարժելությամբ եւ բայց մեր հաղթանակները կլինեն անշարժելի, եթե ամեն տարին տարու վրա մենք մեր կարողությունները ավելացնելով պահեինք շատ ամուր կայուն վիճակ։ Եթե մենք ձեր ասած, հա, բաները ունենայինք ժամանակին, հակաօթային պաշտպանության համակարգեր, իսկ դա առանց դիեզերքի չէ կարող լինել, իսկ դա նշանակում է, որ մեր երկիրը մենք պետք է ներքին թալանի չենթարկեին, հատկապես զինված ուժերը։ Այդ խնդիրները չեզոքացնելով, մենք մեր ռեսուրսների փոշիացումը կանխելով հնարավորություն ենք ստեղծում նաև լուծել բազմաթիվ սոցիալական խնդիրներ, նաև կրթական խնդիրներ, նաև գիտության գիտատար ուղղությունները դեպի բանակ բերելով, ինտելեկտուալ զինվորի եւ պատվի եւ եղբայրության սկզբունքները բանակում ամրացնելով մենք կերտենք մեր հաղթանակները, այնպես որ Ալիևի հայտարությունները դրանք հայտարություններ են, այն ինչ որ ինքը անում է, հա, այդ պուրակում բերելով երեխաներին, սերմանելով հայատացությունը, ինքը փչացնում է իր հասարակությունը եւ փչացած հասարակությունը դառնում է անտարբեր։ Պարզապես իր պատմաբանները համաշխարհային պատմության փորձը թող բարբերաբար նայեն, ասենք Հռոմ ինչի կործանվեց, անտարբերության, այսինքն լեգիոնները կային, բայց այնտեղ լրիվ հոգեբանական այլ նկարագիր էր։ Ես չեմ ուզում, որպեսզի մենք շարժվենք իր դրամաբանությամբ, մենք պետք է շարժվենք մեր դրամաբանությամբ։ Պարոն Քոչարյան, վերջին հարցը եզրափակենք, առաջիկա մարտահերթ խորհրդանական ընտրություններ են եւ դուք լինելու եք իմ քայլը։ Մեր ծրագրերում փոփոխություններ չկան։ Ես ոնց ներգրաված եմ եղել իմ քայլի ցուցակում եւ այս տարիների ընթացքում նաեւ իմ կողմից իրացրել եմ այդ մեր քաղաքական թիմի հայտարած հեռանկարի ուղղությամբ իմ մասնակցությունը, որը ոման փոխված չի, բնականաբար
երբ որ Հայաստանում տեղի ունեցել իշխանապահություն, նա դրել է նպատակներ, իսկ նպատակները կիսատողել չի կարելի։ Եղան մարդիկ, որոնք այդ նպատակների վերջնակետը համոզիչ չհամարեցին եւ դուրս եկան, բայց դրանք շատ քիչ են, 3 թե 4 հոգի։ Եվ կարծում եմ, որ երբ որ թիմային մոտեցում կա եւ գաղափարախոսությունը նա է, որ միտվածը Հայաստանի ապագային եւ հենց ապագային միտված երեկվա Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսքերին, երբ որ քաղաքական մեծամասնությունը այն ծափողջունները ողջունեց, դա նաև պատասխան էր Ալիևի պուրակի ստեղծմանը, դա նաև պատասխան էր, որ ապագայում մենք անելիք ունենք, ինչքան էլ հետպատերազմյան Հայաստանը դեռ գտնվում է այսպես շատ բարդ իրավիճակում, բայց երբ որ մենք նախանշում ենք, որ պետք է ապրենք ապագայով, նաև գնահատելով մեր թերություններն ու բացթողումները, իհարկե նաև հաշվի առնելով, որ զոհերը եւ պատերազմի ընթացքը իրենց ուսերին տարած զինվորականությունը, սպայակազմը, զինվորները մեզ պետքա ուղենիշ լինեն եւ թույլ չտան, որպեսզի մենք ապագայի մեր ծրագրերից ընդհանրապես հեռանանք կամ դրա հեռանկարը մենք չընկալենք։ Այնպես որ իհարկե արտահերտ ընտրություններում ես իմ մասնակցությունը ներառելու եմ, որտեղ քաղաքական թիմը այնուամենայնիվ եւ կարողացավ ներքին կայուն անվտանգությունը ապահովել, իսկ նշանակում է, որ բոլոր ջանքերին շատ ուժեր կային, որոնք ուզում էին, որպեսզի մեր ներքին անդորը խախտվեր, որի արդյունքում առանց քաղաքացու քվեի լուծեին իշխանության խնդիր։ Բայց տեսակ ինչքան կայուն է, նշանակում է, հեղափոխությունը իր նպատակների առումով ավարտված չի, եւ նա շարունակաբար թիմը թարմացնելով ավելի կայուն եւ ավելի ամուր դրսևորումներով հանդես գալու հնարավորությամբ տալու է մեր հասարակությանը այդ հեռանկարը, մնում է հասարակությունը ինքը կողնորոշվի, ինքը մեր մանդատը թարմացնում է թե չի թարմացնում։ Եթե մեր մանդատը թարմացնում է, ուրեմն մենք շատ ավելի ամբիցիոս ծրագրեր պետք է հայտարարենք եւ իրականացնենք, եւ հասարակությունը պետք է անմասն չմնա այդ ծրագրերի իրականացումից։ Այնպես որ միասնական պետք է լինի ամեն ինչ, նույնիսկ բոլոր այն ծրագրերը, որոնք վերաբերում են մեր պետությանը եւ պետական շահին, դրա մեջ ընդդիմությունը եւ իշխանությունը պետք է լինեն միասնական ճակատի դրսևորման։ Շնորհակալություն։ Արարատ Նյուզերի եթերում զրուցում էինք ԱԺ Պաշտպանության եւ Անվտանգության Մշտական Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հետ։ Կհանդիպենք։